Երեք հաղորդավարուհի Լուսինե Բադալյանի Facebook-յան գրառումը իսկական սենսացիա առաջացրեց համացանցում։ Այսօր մեր հյուրը Լուսինե Բադալյանն է։ Ողջույն Լուսինե։ Լուսինե, իսկապես երեք համացանցում ձեր հայտարարությունը կամ ձեր գրառումը մեծ սենսացիա է առաջացրել։ Բողոք պետությանը, դիմում պետությանը կմեկնաբանեք, երբ էիք գրել, եթե չեմ սխալվում, ոչ թե երեք եք գրել, այլ ընտրություններից առաջ եք գրել, սակայն սխալ է հասկացվել։ Իրականում սենսացիա էր այն նաև ինձ համար, որովհետև ես այն բացահայտեցի 3, ավելի շուտ տարածվեց 3, մինչ այդ ես դա գրել էի ամսվա սկզբին կամ նախորդ ամսվա վերջին, նույնիսկ արդեն չեմ հիշում, այսինքն վաղեմություն ուներ այդ ստատուսը, ու այն արդեն իր տեղը գտել էր blognews.am կայքում, ու մտածում էի 3, եթե տարածվելու լիներ, հենց այդ ժամանակ պիտի տարածվեր, նախադեպը ունեցել էր այս պատմությունը, ես գրքին մի բողոք կամ կոչ էի ունեցել ազգաբնակչությանը, որը blognews-ը զետեղեց իր կայքում ու անմիջապես տարածվեց էլի լրատվամիջոցներից, բայց ոչ այսքան շատ լրատվամիջոցներով։ Ու մտածում էի, որ էլի նույն տարբերակով կլիներ, բայց 3 արդեն անցել է մոտավորապես 10 օր, ես հանկարծ տեսնում եմ, բոլորին զանգահարում են, բոլորը գրում են, հիմնականում ինչ-որ շնորհակալություններ են հայտնում մարդիկ, որ վերջապես խոսեցի։ Այո, ձեր ընկերների նկատում եմ, թե շոու բիզնեսի ներկայացուցիչները, թե հաղորդավարները, այ արդեն հասցրեցին արձագանքել այս դիմում բողոքը, կոչը, նաև նրանց սրտից էր բխում, այ ինչ տեսակ արձագանքներ ստացա։ Հետաքրքիր բան ասեմ, նախ սա հենց այդ ժամանակ ստացավ լուրջ արձագանքներ, երբ որ ես ուղղակի ստատուսի կերպով շատ զայրացած եկա, շատ զայրացած, որովհետև ես ինքս շատ կոնկրետ եւ ճշգրիտ եմ աշխատում, շատ ճշտապահ եմ ինքս, այսինքն պարտականությունները, որոնք դրված են իմ վրա, ես երբեք չեմ թերանում։ Եթե զգամ, որ թերանալու եմ, ես չեմ վերցնի այդ պարտականությունը, հետո ես շատ գոհ եմ աշխատանքից, դա հազվադեպ է լինում, որ դու քեզանից շատ գոհ ես լինում, ու կոնկրետ մարդկանց հետ կոնկրետ ինչ-որ բաներ էինք պայմանավորվել, որոնք նրանք չկատարեցին ուղղակի, ու ես այսպես զայրացած եկա, գիտեք, առաջին դեպքը չէր, ես կարող էի ընդհանրապես չանդրադառնալ, շատ ավելի ծանր դեպքեր էին եղել։ Մի դեպք չէ, կուտակվել էր ինչ-որ տարիների իհարկե, տարիների ընթացքում անթատ կուտակվել էր, ուղղակի եկավ մի պահ, որ ես որոշեցի, որ արտահայտվեմ, որ ի վերջո բավական է, հա, մարդկանց շահագործեք, այդ մարդիկ ամեն ինչ հասկանում են, ուրիշ բան, որ դաստիարակությունը թույլ չի տալիս վիճել կամ անընդհատ այդ հարցից դարձնել շատ մեծ բան, բայց բավական է, կանգ առեք։ Հենց այդ ժամանակ սկսեցին քննարկել շատերը, երեկվանը ես 3 գիշերն եմ բացահայտել ու ամբողջ գիշեր այսպես չէի կարող համացանցից փոխվել, որովհետև շատ հետաքրքիր մեկնաբանություն ստացավ, քանի որ ուշացած էր ստատուսը։ Այն ընտրություններից հետո էր եւ այն քաղաքական ենթատեքստ ստացա, որ տեսեք, ընտրություններից հետո շատերը թողնում են հեռանան երկրից, Քավլիցի նման բան չկար, դա ինձ շատ զայրացրեց, որ լրատվամիջոցները ինչու հենց մայիսի 7-ին որոշեցին անդրադառնալ նախորդ ամսվա իմ ստատուսին, ու այդպիսի տպավորություններ, որ ես հենց այդ օրն էի գրել, չէ, բնավ, այնպես չի, որ շատ գոհ եմ երկրի վիճակից, ու այնպես չի, որ վախենում եմ, միշտ արտահայտվում եմ ու հիմա էլ պատրաստ եմ ասել, ինչ խնդիրներ եմ ես տեսնում։ Լավ, այդ խնդիրները, որոնք դուք նշեցիք, մեկ օրվա խնդիր չէին, դրանք տարիների կուտակված խնդիր։ Գիտեք, դա փոքրիկ մաս էր կազմում, շատ մարդիկ եղան, որոնց որ մասը հարմար էր, այդ մասի վրա կենտրոնացան ու մեկնաբանություններ արեցին, բայց իրականում ես այնտեղ շեշտը ավելի շատ դրել էի պետություն եւ քաղաքացի հարաբերությունների վրա, որ կարծում եմ, որ բոլորս մոլորության մեջ ենք, որ կարծում ենք, որ մենք պիտի ծառայենք պետությանը, մենք ծառայում ենք հայրենիքին, իսկ պետությունը նախատեսված է մեզ ծառայելու համար, հա, իր քաղաքացուն ծառայելու համար, բայց մենք դա չենք տեսնում։ Գուցե կան մի քանի քաղաքացիներ, որոնց պետությունը ծառայում է, բայց միջին ստատիստիկ քաղաքացուն պետությունը երբեք չի ծառայում, պետությունն է ծառայում, ես այնտեղ տողեր էի նույնիսկ գրել, որ ես ինքս աշխատում եմ, վատ չեմ աշխատում, օժնի բուն ես աշխատում եմ ու նորմալ վաստակում եմ, բայց ես այդ վաստակածս չեմ հասցնում վայելել կամ նույնիսկ առօրյա այն հիմնական ծախսերը հոգալ, կոմունալ վարձեր վճարեմ, այս վարձը եւ վերջո հասկանում եմ, որ իմ 3 տեղի աշխատանքների 3 կամ 4 ինձ չի էլ բավականացնում, այսինքն այստեղ ավելի շատ բողոքեր այդ իմաստով, այլ ոչ թե ինձ գցել են, ինձ չեն կարող գցել, որովհետև ես ունեմ, բոլորը շատ լավ գիտեն, ամուսին, որը հանգիստ տղաներից չի քաղաքի, ես ունեմ ընկերներ, որ ոչ ոք չի համարձակվի ինձ գցել, որովհետև եթե իմ խելքը սկսի ինձ չբավականացնել իմ հարցերը լուծելու համար, փառք Աստծո,
ընդամենը մեկ զանգով այդ հարցը կլուծվի, մարդիկ ճիշտ չհասկացան, այստեղ գցելու բողոքը չէր, շատ մարդիկ եղան, որ ասեցին վերջապես, հենց իրան կպան նոր ինքը խոսեց, չէ, ինչու, բնավ ոչ, ես միշտ էլ խոսում եմ, ու դա չէ, շեշտադրում ու ուրիշ բանի վրա։ Այս շատերից են, հա, սպասում իսկապես այդ քաղաքացու խոսքը, մենք սակայն տեսնում ենք, որ շոու բիզնեսը, թե հաղորդավարները, հատկապես հեռուստահաղորդավարները, ռադիո հաղորդավարները, ավելի կաշկանդված են և քաղաքացիական դիրքորոշում արտահայտելիս կարծես թե չեն ասում այն, ինչ մտածում են։ Ինձ համար ամեն ինչ շատ հստակ է, ես չեմ ուզում վիրավորել ոչ մի իմ կոլեգայի, բնավ, նրանք պարտավոր չեն ամեն ինչը խորությամբ ուսումնասիրել, հա, ամեն մեկը թող իր գործը լավանի, բայց մենք ինքներս ուսումնասիրելով կարող ենք տեսնել բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն ինտելեկտուալ որոշակի պաշար, որոնք ունեն խորամուխ լինելու, հարցերի մեջ խորամուխ լինելու, այսպես ձգտումը, այդ բնավորությունը, նրանք միշտ արտահայտվում են։ Լավ, Լուսինե, պետությունը ինչու չի ծառայում հասարակության ժողովրդին։ Սա ամենամեծ խնդիրն է, որը փաստորեն նշում են, փաստում են շատերը, սակայն վերջին հաշվով լուծումներ չեն տրվում, ընտրությունից ընտրություն հիշում են քաղաքացուն, 5000 դրամով ու 5000-10000 դրամը վերջանում է ընտրության հաջորդ օրը, հա։ Գիտեք, այդ հարցը ոչ թե ինձ, այդ հարցը պետությանն է պետք տալ։ Իրականում ես թողինցների կրթության և գիտության նախարարությունը մենք հաճախ ենք բախումներ ունենում, հա, տարբեր այսպես կառույցների հետ, կրթա մակարդակի ցածր աստիճանից է, որովհետև և պետությունն ղեկավարող մարդիկ են պետության քաղաքացիները, որոնք կրթության շատ բարձր լեվելի վրա չեն գտնվում, հա, և քաղաքացիները, այսինքն նրանք միևնույնը մտնում են փակուղի մի պահ, ու բավական է դու որևէ խելացի արտահայտություն անես, ես խոսքի մասին չէ, շատ կան այդպիսի մարդիկ, փորձում են ուժով ճնշել այդ մարդուն, որովհետև իրենք բանակցելու տարբերակ չունեն, բանակցելու համար պետք է ունենալ կրթություն, հա, մեր կրթության համակարգից գալիս են բոլոր պրոբլեմները, այդ հարցը պետք է տալ պետությանը, պետք է ասել պետություն, դու գիտես քո պարտականությունները, եթե գիտես, ապա անցիր պարտականությունների կատարմանը, եթե չէ, ապա սովորիր, հետո անցիր պարտականությունների կատարմանը, քաղաքացու ճիչը բղավոց ինքնանպատակ չի, հա, այնքան որ ես բղավեմ, ինձ ասեմ, վայ, ինչ խելացի աղջիկա վերջապես մեկը խոսեց, ոչ, ինձ դա պետք չի։ Այլ ուշնե, որպես հաղորդավարուի այս ընթացքում, հա, նախընտրական պրոցեսներին արդյոք որևէ կուսակցություն կանչեց իր շոուների ինքնավարժությանը մասնակցելու, այս շոու բիզնեսը շատ ակտիվորեն ներգրավված է։ Հանրապետության քաղաքացի ենք, ու մարդ, որը պահում է ընտանիք, ու մարդ, որը մեծ դժվարությամբ է դա անում, հա, ու եթե ընտրությունը դա մի հնարավորություն է, որ շոու բիզնեսի ներկայացուցիչները կարող են գումար աշխատել այն դեպքում, երբ նրանք տարիներով գուցե դրա հնարավորությունը չունենան, ապա այդ մարդուն մեղադրելը, կարծում եմ, այնքան էլ ճիշտ բան չէ։ Մեծ հաշվով չեն մասնակցում ընդհանուր կերպով։ Եվ հետո դա աշխարհում ընդունված բան է, Բիոնսեն, Բարակ Օբամայի կողմից ելույթ է ունենում և այլն, նույնիսկ դու կարող ես գաղափարապես չհարել այդ կուսակցությանը, բայց կուսակցությունը քեզ վճարում է և դու գնում ես ու ելույթ ես ունենում։ Ինձ մոտ մի քիչ սկզբունքային է այդ հարցը և փառք Աստծո, իհարկե ոչ մեկի համար գաղտնիք չէ, դա էլ շատ շահարկվեց, որ ես ինքս աշխատելով կենտրոն հեռուստատեսությունում, որը բարգավաճ Հայաստան կուսակցության անձնական հեռուստատեսությունն է, ինչպես եմ ինձ թույլ տալիս բոլորին ասել, որ բոլոր կուսակցությունները ես դեմ եմ, կամ միևնույնը ես էլ ծառայում եմ բարգավաճ Հայաստան կուսակցությանը, այդ բոլոր խնդիրները շահարկվեցին ու շահարկվում են անընդհատ, երբ ես ձայնս բարձրացնում եմ որևէ հարցով, ասեմ, ես ազատ եմ, մենք ընտանիքից երկու հոգի ենք, հա, այս ասպարեզում երկուսս էլ կատեգորիկ չենք մասնակցում ոչ մի կուսակցական, քաղաքական, այսպես ենթատեքստ ունեցող միջոցառման, դա ի սկզբանե դրված հարց է։ Իսկ ընտրություններին մասնակցեցիք։ Ընտրություններին մասնակցեցինք։ Facebook-յան այդ ձեր գրառման մեջ շատ կարևոր խնդրի եք անդրադարձել արտագաղթին։ Արտագաղթը այդուք ինչով եք պայմանավորում, ձեր տեքստից չի երևում, որ դա զուտ սոցիալական խնդիր է, այստեղ ավելի արժանապատվության խնդիր է, իրավունքների ոտնահարման խնդիր է, ինչ է վերջը։ Եվ սոցիալական գործոնով, և ոչ միայն, մեր արտագաղթը շատ ավելի ցավալի արտագաղթ է, որովհետև երկրից հիմնականում գնում են ուղեղները երկրի, հա, գիտնականներն են գնում, մեծ ապագա ունեցող մտածող երիտասարդությունն է գնում, մեծ ապագա ունեցող արվեստագետներն են գնում, բոլոր նրանք, ովքեր
Այստեղ չունեն դրսևորվելու հնարավորություն։ Այստեղ իսկապես չկա, լճանում է, գալիս է մի պահ, որ լճանում է, որովհետև եթե դու ներկայացնում ես գեղեցիկ ու ճիշտ հայերեն խոսք, եթե դու ներկայացնում ես շատ բարձրաճաշակ միջազգային չափանիշներին համապատասխան երգու երաժշտություն եւ պար, եւ դու գիտես, որ դու կարող ես երկիրը ներկայացնել կամ երկրի ներսում աշխատել քո քաղաքացու համար ու քո փոխարեն անընդհատ ընդդրվում են թուրք-արաբական մելիզմներով, էժան հեղինակություն վայելող երկիջ երգչուհիներ եւ այլն, բնականաբար արդեն այն խելոք մտածողը մտածում է, որ ես ունեմ բոլոր տվյալները գնալու եւ ամբողջ աշխարհին ցույց տալու ես ով եմ, միևնույնն է, ինձ էստեղ չեն գնահատում։ Ես գնահատելու չգնահատվելու խնդիրը չունեմ, անմիջապես ասեմ, առաջին իսկ օրվանից միշտ ինձ զգացել եմ սիրված։ Հա, այս վերջին մի տարին է, որ բախումներ ունեմ տարբեր այսպես ուղղությունների, խմբավորումների հետ ու առաջին անգամ այս մի տարվա ընթացքում եմ զգացել ատելություն իմ նկատմամբ որոշակի մարդկանց կողմից, բայց միշտ եղել են մարդիկ, ովքեր շատ հարգել գնահատել են, բայց մնացած սա էլ իմ անձնական ճիչը չէր, էլի մնացած այս բոլորի կողմից, որ պետությունը ինքը ստիպում է քեզ գնալ։ Ինչ է կարծում, այս ընտրությունները հնարավորություն կտան գտնելու այդ լուծումները, թե սրանք էլ մեծ շոու էին ու մենք բոլորս մասնակցեցինք շոուի ձեզ։ Գիտեք, եւ մեկը եւ մյուսը, ես քանի որ ինքս չունեմ կոնկրետ քաղաքական դիրքորոշում, անկեղծ ասած այդքան սրտատրոփ չեմ ասում, արդյունքներն էլ չզարմացրեցին, չեմ տապակվել, արդյունքներն էլ ինձ չեն զարմացրել, բայց մի բանի համար եմ շատ ուրախ, շատ ուրախ։ Գիտեք, կառավարությունը շատ լավ է տիրապետում դիվանագիտության արտաքին քաղաքականությանը, ներքին քաղաքականությանը, թե ոչ, դա այլ հարց է, բայց այն, որ այս վերջին տարիներին խելացի երիտասարդությունը սկսել է խոսել ուղղություն ցույց տալ, եւ այդ ուղղությունը ժամանակ առ ժամանակ ընդունվում է, այսինքն նույնիսկ այս դեպքում, երբ որ եթե խոսում ենք, որ արդյունքները կեղծված են կամ սա եղել, նա եղել, բայց այնուամենայնիվ պետությունը, իշխանությունը, կառավարությունը արդեն հաշվի են ստում քաղաքացու հետ, այո, նա հաշվի են ստում քաղաքացու հետ։ Դուք նկատի ունեք Մաշտոցի բուրակի հաղթանակը, Թաչկանի ջրվեժի հաղթանակը, այս հաղթանակները քաղաքացիական նախաձեռնությունների, շատ քաղաքացիական նախաձեռնություններ կան, որ ես ուղղակի ասում եմ, կեցեք մեր երիտասարդությանը, շատ հաճելի անակնկալ էր, որ ես վերջում այսպես բոլորը գլուխ բարձրացրեցին ու սկսեցին իրենց գաղափարների համար պայքարել։ Իհարկե Մաշտոցի պուրակի հետ կապված շատ ուրախ եմ, որ հարցը լուծվեց, բայց ես կարծում եմ, որ մեր քաղաքում կան շատ ավելի լուրջ խնդիրներ։ Հրազդանի կիրճը, նույն Դալմայի այգիները շատ ավելի լուրջ, մի ամբողջ ցեղի ազգի պատմություն իրենց վրա կրող հատվածներ կան, որոնք ուշադրության կարիք ունեն։ Լուսնե, եւ վերջին մի հարց ուզում եմ տալ, այ կազմակերպ երկությունը կամ այն օղակը, որը փաստորեն ճիշտ պայմանավորվածություն ձեռք չէր բերել ձեզ հետ, արդյոք այս Facebook-յան բումից հետո զանգահարեց, ներողություն խնդրեց, հարցի լուծում ստացավ այն ամենայնիվ։ Չէ, ներողության ու հարցի լուծում ստանալու խնդիր չկար, իհարկե զանգ եղավ, քննարկում եղավ, բայց ես քանի որ ինքս շատ իմպուլսիվ մարդ եմ, ես նախապես միշտ զգուշացնում եմ ինչ եմ անելու։ Հա, ուրիշ բան է, երբ որ թերագնահատում են մարդիկ, դա այլ խնդիր է, բայց ես երբեք, իմ բոլոր ընկերները գիտեն, ես ասում եմ, եթե ես դիմացիցդ չեմ ասում ինչ որ բան, հետևիցդ հաստատ չեմ ասի, եթե դիմացիցդ ասում եմ, կարող է հետևիցդ էլ ասեմ, այնպես չի, որ հետևից խոսելու այդ, չգիտեմ, սրբություն եմ երբեք, բայց եթե սկզբում դեմքիդ ասել եմ, որ դու սխալ ես կամ դու շատ վատ մարդ ես, գուցե հետևից տասեմ, եթե դեմքից չեմ ասել, ուրեմն հանգիստ ապրիր, կյանքում չեմ ասի, իմ առաջին ռեակցիան միշտ դիմացի։ Ես զգուշացրել էի, որ լուծեք հարցը, լուծեք հարցը, ես թույլ չեմ տա ինձ խաբել, սա սկզբունքային հարց է, սա գումարի հարց չէ, որովհետև խնդիր չի, այդ նույն գումարը մարդիկ աշխատում են մեկ ամիս աշխատելով, ես աշխատել եմ մեկ ժամ, կամ այդ գումարը ես հաջորդ մեկ ժամում հաստատ կաշխատեմ եւ կվերադարձնեմ ինձ համար, այստեղ գումարի հարց չի, այստեղ մարդուն հիմարեցնելու խնդիր է, որը ես երբեք թույլ չեմ տալիս ինձ հետ անել, հա, եթե ինչ-որ մեկը թույլ է տալիս, դա իր խնդիրն է, ես թույլ չեմ տալիս, ինձ մոտ կոնկրետ ես իմ պարտականություն լավ եմ անում, քեզանից պահանջում եմ քոնի լավ կատարումը, եթե չես կարողանել, դու ստիպված ես պատասխան տալ։ Զանգահարեցին, ասացին, սիրի տգեղ էր, ասացի, եթե ձեզ թվում է ձեր արածը տգեղ չի, դա ուրիշ խնդիր է, քննարկենք, անցնի, գնա, ես չէի պատկերացնում, որ այսպիսի մեծ տարածում կստանա, դա ընդամենը ստատուս էր, որը մենք ընկերներով պիտի քննարկենք,
Այնպես որ իմ ուժերից վեր է, ես դեմ չեմ, լուծեք լրատվամիջոցների հետ ձեր հարցերը։ Շնորհակալություն։